Բաքվում նոր հիստերիա է։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը բողոքի նոտա է հղել Մոսկվային Ռուսաստանի կառավարության միասնական տեղեկատվական համակարգի կայքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն եզրույթը օգտագործելու համար։ Դա ևս ցույց է տալիս այդ պետության իրական նկարտումները, այսինքն իրենք որևէ ձևով երբևիցե պատրաստ չեն գնալ թեկուզ ճնշի փոխզիջումային ինչ-որ լուծումների։ Ձևակերպումն այս պահին էլ փոխված չէ։ Քննարկումներ կան, թե սա Ռուսաստանի կողմից ուղերձ է Հայաստանին։ Քաղաքագետ Բենյամին Պողոսյանը տողատակ տեսնում է։ Սա նշանակում է, որ ինչ-որ մի մակարդակում, թեկուզ, չգիտեմ, գնումների գործակալությունում կամ պաշտպանության նախարարության միջին օղակներում Ռուսաստանի, ամեն դեպքում ինչ-որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ընկալումը կա։ Ադրբեջանում հակառուսական տրամադրություններ են գեներացվում տարբեր մակարդակներում։ Կարծում է ադրբեջանագետ Տաթևիկ Հայրապետյանը օրինակ բերում։ Այն, որ իրենք խնդիր ունեն երկարաժամկետ առումով ռուսական խաղապահ կոնտինգենտի առկայության հետ, ֆակտ է, որովհետև Ալիևը հայտարարում է, որ ինքը խնդիր լուծել է, որ դա իրենց տարածքներն են եւ այլն, միշտ այնտեղ ռուսական զորքը ապահովում է հաղթական խաղաղ կյանքը եւ անվտանգ կյանքը։ Քաղաքագետի համոզմամբ Ադրբեջանը պատրաստվում է 2025 թվականին նախատեսվող բանակցություններին, կապված Արցախում ռուս խաղաղապահների մանդատի ժամկետը լրանալու հետ։ Ադրբեջանի համար իհարկե իդեալական է ռուսական զորքերի դուրս գալն, որ ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի, կարծում եմ նաև Արևմուտքի համար նաև, սակայն բոլորն էլ հասկանում են, որ դրան հասնելը գրեթե անհնար է հիմա։ Հետևաբար, որպես փոխզիջման տարբերակ չեմ բացառում, որ Ադրբեջանը եւս կցանկանա գոնե Ռուսաստանի հետ երկում ինչ-որ համաձայնության հասնել։ Ինչու առ այսօր Ադրբեջանը չի ստորագրել խաղաղապահների մանդատը։ Պողոսյանը կարծում է, Բաքուն հույս ունի շահեկան դիրքեր ունենալ այդ բանակցություններում եւ փորձում է սակարկել։ Մանդատի պոտենցիալ ստորագրումը Ադրբեջանը Ռուսաստանի ներկայացնում է որպես զիջում եւ դրա դիմաց փորձում է ստանալ ինչ-որ բան։ Մայդ ինչ-որ բանը կարող է լինել, օրինակի համար, ասենք 2025-ի նոյեմբերից հետո զորքերի տեղակայման այլ համաձայնագրի ստորագրում, զորքերի թվականակի նվազեցում։ Տաթևիկ Հայրապետյանը հիշեցնում է, Ռուսաստանը խոսել է Արցախի հարցի քաղաքական լուծման անհրաժեշտության մասին, սա Ադրբեջանը փորձում է շրջանցել։ Մարիա Զախարովա խոսեց ԵԱՀԿ-ի խմբի հավանախագահության ձևաչափի մասին, իհարկե դրան անդրադարձնել եղել է նաև նախկինում, բայց ձևաչափին վերագրվել է բացառապես հումանիտար գործառույթներ։ Իսկ Զախարովան նշեց, որ հումանիտար գործառույթերին պետք է հաջորդեն քաղաքական գործընթացները։ Հայրապետյանը վստահ է, Արցախահայության անվտանգության երաշխավորը հենց ռուս խաղաղապահներն են։ Ուստի Ադրբեջանը փորձում է ապալեգիտիմացնել նրանց ներկայությունն Արցախում։ Անկախ Ադրբեջանի ցանկությունից ու մտադրությունից, խաղաղապահ զորախումբն իր առաքելությունը կատարում է անխափան։ Օրերս էլ զինծառայողներն ապահովել են բջջային կապի աշտարակների անվտանգ վերականգնումն Արցախի հեռավոր շրջաններում, որը բջջային կապով ու գերարագ ինտերնետով ապահովելու է մոտ 5000 բնակչի։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Միացյալ Նահանգները խրախուսում է Մինսկի խմբի համանախագահության շրջանակում օր առաջ բովանդակային բանակցությունների վերսկսումը։ Պետքարտուղաճ Էնտոնի Բլինկենը Հայաստանի արտաքին գործերի նախարարի պաշտոնում նշանակվելու արդիվ Արարատ Միրզանին հղացուղերձում նշել է, որ Վաշինգտոնը վերահաստատում է հանձնառությունը Երևանի հետ աշխատելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության համապարփակ և տևական քաղաքական կարգավորման աջակցելու նպատակով։ Բլինկենի խոսքով Միացյալ Նահանգները Հայաստանի կառավարության գործընկերն է օրենքի գերակայության ամրապնդման, կոռուպցիայի դեմ պայքարի, ժողովրդավարական ինստիտուտների զարգացման գործում, ինչը ըստ պետքարտուղաճ Արի պետք է իրականացվի մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանությանը զուգահեռ։ Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարը իր հայ գործընկերոջը հղացուղերձում վերահաստատել է իր երկրի լիակատար աջակցությունը դժվարին փուլ անցնող հայ ժողովրդին։ Ժան Իվ Լադրիանը Արարատ Միրզանին ասել է, որ Ֆրանսիան կշարունակի օժանդակել Հայաստանին բազմաթիվ մարդկային կորուստների հանգեցրած Լեռնային Ղարաբաղի հակամարտության հետևանքները հաղթահարելու գործում և որպես Մինսկի խմբի համանախագահ երկիր հետևողական կմնա հիմնախնդրի տևական կարգավորման ուղիների ոլորտներում։ Հայ-ֆրանսիական քաղաքական երկխոսության որակը մեզ պարտավորեցնում է առավել խորացնել մեր տնտեսական գործակցությունն ի նպաստ մասնավորապես Հայաստանի տնտեսության ապաշրջափակմանը և բազմազանեցմանը։ Եթե վերջին ամիսների միջադեպերն ընդգծում են ձեր երկրի սահմանների սահմանագծման և սահմանազատման ուղղությամբ աշխատելու անհրաժեշտությունը, ցանկանում ենք, որպեսզի ռազմագերիների և ականապատ գոտիների քարտեզների վերջին փոխանակումներով առաջ եկած դրական դինամիկան նպաստի կողմերի միջև վստահության վերականգնմանը։ Ֆրանսիան հարավային Կովկասի տարածաշրջանում հանդես է գալիս որպես խաղաղության դերակատար, և Հայաստանի կողքին է այդքան անհրաժեշտ և սպասված խաղաղությանը հասնելու համար։
Արցախի հերոսների թիվն այսօր ավելացավ եւս 3-ով։ Ոսկե արծիվ շքանշանի են արժանացել Հայաստանի պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ-մայոր Վարդան Ավետիսյանը, Արցախի պաշտպանության բանակի զորամասի ռազմաբժշկական բաժնի գլխավոր վիրաբույժ բժշկական ծառայությունների գնդապետ Սամվել Գևորգյանն ու ռազմական գործիչ Արթուր Ալեքսանյանը։ Բարձրագույն պարգև Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն է հանձնում։ Ես շքանշանը ինձ պարտավորացնում է, որ բոլոր իմ ներուժս ներդնեմ, որպեսզի կարողանանք նորից հզորացնենք մեր հայոց բանակը, մեր հայոց Արցախը եւ հայ ժողովրդին։ Կոչումը շնորվել է հայրենիքի պաշտպանության ու անվտանգության ապահովման գործում Արցախին մատուցած բացառիկ ծառայությունների, անձնական արիության ու մասնագիտական սխրանքի համար։ Որտեղ մենք շարունակում ենք ապրել որպես անկախ երկիր, շարունակում ենք գոյատևել եւ անկասկած մեր 88 թվականից սկսած անկախության պայքարը, որը համարագրվել է հռչակագրով, իր վերջնական հանգրվանն ունենալու։ Ոսկե արծիվ են ստանում մարդիկ, որոնք ներդրում են ունեցել երկրի 30-ամյա պետության կերտման գործում։ Հերոսների անցած ճանապարհն է արժևորում Արցախի թեմակալ առաջնորդը։ Եթե մենք այդ փառքի հերոսության ճանապարհին ունենք մեր աչքի առաջ լավ ընկերներ, բարեկամներ, հարազատներ, կնշանակի, որ հայրենիքի նկատմամբ ծառայությունը որպես ամանացորդ նվիրում մեր տղաների սրտում կա և պահպանվում է։ Պարգևներ են ստացել նաև մի խումբ գործիչներ, նրանց են հանձնվել Մարտական խաչ առաջին և երկրորդ աստիճանի շքանշաններ։ Էպիկենտրոն, Արցախ։ Արցախի փրկարարները ջրականի շրջանից հայտնաբերել եւ Ստեփանակերտ են տեղափոխել եւս մեկ հայ զինծառայողի աճուն։ Նրա ինքնությունը կհաստատվի Հայաստանում դատաբժշկական փորձաքննությունից հետո։ Զինադադարից հետո Արցախի գրավյալ տարածքներից հայտնաբերվել եւ տարհանվել է 1656 աճուն, որոնց թվում նաեւ քաղաքացիական անձինք են։ Նույն պատերազմի տարբեր ճակատներում էին Հովանես ու Գնել Գաբրելյանները։ Մարտերի ամբողջ ընթացքում կամավորական հոր եղբայրը փորձեց գտնել եղբորորդուն։ Չգտավ, չհասցրեց պատմել, թե որքան է հպարտանում գնելով։ Միտք մեջս նպատակ հղացավ, կակրած մենք նույն ճամրայել ենք։ Կուզեի գնելին տեսնեի, սեղմեի կրսկիս, ուսեր դու արի ձեզ ես ամեն ինչ տեսնելու։ Գնելն 9-ամսվա ծառայող էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Ջրական, հադրուտ, եղել է ճակատի ամենաթեժ կետերում։ Հոկտեմբերի 10-ին Լելեթեփե կոչվող բարձունքի համար մղվող մարտերում ընդհատվել է Գաբրելյանի կյանքը։ Վերջի անգամ էլ, որ ամսի 8-ին խոսացել է հարազատների հետ, ուրախ, բաբշե, իմ հետ էլ խոսաց։ Իմացել ենք, որ հետ նահանջարման է եղել, չի ենթարկվել։ Բանակ զորակոչվելուց մեկ ամիս առաջ գնելի խնդրանքով ծնողները կիթառ գնեցին։ 1.5 ամսում տղայի երազանքն իրականացել էր։ Գործիքի հետ աշխատանքը հեշտ չէր, բայց որոշել էր, պիտի սովորի նվագել։ Գիշերը գնստեր ու տանջվեր ինքնուրույն ինտերնետով, մատները արդեն վեր կերել, բայց արդեն կարում էր նվագել։ Գնելը դժվարություններից չէր վհատվում, նպատակասլաց էր ու խոսքի տեր, հիշում է եղբայրը։ Մեկ հուզվում է, մեկ հպարտանում, որ գնելի նման եղբայր ունի։ Գնելու նպատակը դրել է, եթե ինչ-որ բան սեր, ուրեմն կես տարի առաջ, թեկուզ ինչ-որ շատ դժվար խանգարող հանգամանքներ եղել, ինքը չէր նա։ Չի լսել հոր խորհուրդը, կյանքդ կխնայ ես, գնացել է թշնամուն ընդառաջ, արկի պայթունն է ընդհատել գնդացրորդ Գնել Գաբրելյանի կյանքը։ Այսօր նա կդառնար 20 տարեկան։ Ընտանիքն այս անգամ առանց կրսեր որդու այցելեց Գնելի դպրոց, ծաղիկներ խոնարեց նրա հիշատակին։ Ես իրան խորհուրդ տվի այդ ամսի 8-ին, ասի Գնել ջան, Սկեզի արյուզի տեղ չտանես, պետք եղավ փախի, բանձի մյուս անգամ ինչպես բան չսիս, էդել կյանքի մեջ երկրորդ անգամ ինձ ինչպես բան պատասխան տվեց։ Գնել Գաբրելյանը հանուն հայրենիքի մղվող պայքարը վերդասեց նույնիսկ սեփական կյանքից ու նվիրական նպատակներից։ Պայքարը հեշտ չէր, սակայն ռազմիդաշտում ևս Գնելը չընտրեց նահանջի ուղին։ Տիգրանեի Կուրղինյան, Ռաֆայել Ավետիսյան, Էպիկենտրոն։ Պատվաստվել, թե պարբերաբար ՊՇՌ տեստ հանձնել։ Մինչև հոկտեմբերի 1-ը գրեթե բոլոր ոլորտների ներկայացուցիչները պետք է ընտրեն տարբերակներից մեկը։ Առողջապահության նախարարությունն արդեն հրապարակել է, թե պատվաստվելու կամ տեստ հանձնելու պահանջը ում է վերաբերվում։ Ցանկում են պետական ծառայողները, բուժհաստատությունների, դեղատների, գրասենյակների, հանրային սննդի, առևտրի կետերի, հյուրանոցների, հանրային սննդի, վարսավիրանոցների, նախադպրոցական ոլորտի կազմակերպությունների աշխատակիցները և լրագրողները։ Պատասխանելու եք։ Ну, երևի հա։ Իսկ ի՞նչ դուք որոշում ունեք։ Անկեղծ չեմ ուզում ասել։ Բայց եթե պարտադիր է,
Արդար չէ, որ ՊՇՌ թեստի հետազոտությունը պետք է մարդիկ իրենց հաշվին կատարեն, ասում են կողքի սրճարանի աշխատակիցները։ Ստացվում է յուրաքանչյուր թեստի համար անձը ստիպված է վճարել 9-ից 15000 դրամ։ Եթե պարտադիր դառնա, ի՞նչ եք անելու, կամ 15 օրը մեկ պետք է ՊՇՌ թեստ հանձնեք։ Թեստ հանձնենք, պատասխանը սխալ է։ Բայց դա արդար չէ, էլի։ Պարտադիր պահանջը վերաբերում է նաև մշակութային կազմակերպություններին, անհատներին առայժմ ոչ։ Հեղինակատարող Ռուբեն Հախվերդյանը կորոնավարակի դեմ պայքարում է ավանդական մեթոդներով։ Արտիստը արտասահմանցի իմունոլոգների հարցազրույցներն է լսել, որոնք դեմ են պատվաստումներին։ Դուք պատվաստվել եք եւ պատրաստվում եք արդյոք։ Չէ, ես դեռ մոնը չեմ սիրում։ Ես առանց ամեն ինչ տնական ձևերով եմ անում։ Պատվաստում արտիստի համար պարտադիր լինելու դեպքում հեղինակ կատարողի դիրքորոշումը կտրուկ է։ Ես ասեմ, որ ես արտիստ չեմ։ Կոմպոզիտոր Ռոբերտ Ամիրխանյանը արդեն պատվաստվել է, ասում է դա նոր վարակից պաշտպանվելու միակ միջոցն է։ Արդեն ես երկրորդ անգամ եմ պատրաստվում արել։ Ես այդ ընթացքում համոզվեցի, որ կարծես թե ես վարակներ ունեցա, բայց շատ կտեվեի տանում։ Կոմպոզիտորը թեև կողմ է պատվաստումներին, սակայն դեմ է պարտադիրին։ Ոչ մեկ իրավունք չունի պարտադիր որևէ մեկին անելու այն, ինչ որ իրենք դարձել են ավելի ֆելատի լինելով որոշում են դարձել։ Պատվաստվել թե ոչ եկեղեցին աշխարհիկ որոշումներին չի միջամտում։ Մենք խորհրդատու չենք այդ առումով, որովհետև իրենք պետք է ուշադին լինեն, որովհետև այդ վարհակը, որ տարածվում է աշխարհում, ինչ կորուստներ ունենում մարդկությունը, դա ասում եմ ուրիշ հարց է, այդ դեղ պատրաստուքը անցել է իր ընթացքը, թե չէ, եւ այլն, դա ամեն անհատի մոտեցումն է, թող ինքը որոշի։ Մեծ հաշվով քաղաքացիների որոշ մասը հարցի վերաբերյալ հստակ դիրքորոշում ունեն։ Պատասխանելու եք, համբայրում։ Եթե պարտադիր դառնա, իհարկե։ Եթե պետքա պատվաստվենք։ Ուշագրավ է, բայց պատվաստումներին կտրականապես դեմ խոսեց մեզ հանդիպած առողջապահության ներկայացուցիչը, մասնագիտությամբ բժիշկ ստոմատոլոգը։ Չեմ պատվաստվել, չեմ ուզում պատվաստվել։ Էդ իմ անձնական կամքն է։ Ինչ որ հիմնավոր է։ Չեմ հավատում, որ պատվաստանյութով, ասենք, որոցը խնդիր լուծելու եմ իմ մոտ։ Ոչ մեկ չի կարա ինձ երաշխիք տա, որ հետագայում ես ինչ-որ քրոնիկ հիվանդություն չեմ ունենում։ Նայեք, AstraZeneca-ով Եվրոպա կարող են գնանք, Ամերիկա գնանք, ճիշտ է։ Չէ՞։ Սպուտիկով չեն կարում դրան կետանք։ Եթե սա նույն COVID-ի դեմ է, ինչի չեն կարող գնանք։ Եմ երկիր ընդունում, ամ երկիրը չի ընդունում, դե բացատրեք ինձ։ Մինչ հասարակությունը փորձում է կողմնորոշվել, պատվաստվել չպատվաստվելու հարցում, Հայաստանում վարակի թվերն աճում են։ Գիտությունն ընդդեմ միֆերի, պատվաստման հետ կապված մտահոգությունները ցրելու համար մի քանի օր առաջ սոցցանցում հայ մասնագետների կարծիքներն էր իմի բերել առողջապահության նախարարը։ Կառավարության նիստում է Լավանեսյանը վիճակագրական տվյալներ հրապարակեց։ Եթե մարտ ամսին հարցվածների միայն 10%-ն էր հնարավոր համարում պատվաստումը, վերջերս իրականացված հարցումները լրիվ այլ պատկեր են ցույց տալիս, եւ 40%-ից ավել քաղաքացիներ, այո, ուրեմն դիտարկում են պատվաստումը որպես շատ կարևոր գործիք եւ պատրաստ են պատվաստվելու։ Կորոնավիրուսի դեմ պատվաստման ցուցանիշները նաեւ ազգային ժողովի նախագահի Facebook-յան պատին են։ Ըստ հրապարակման պատվաստման ցուցանիշով Հայաստանը տարածաշրջանում վերջինն է։ Ենք մնում նաև Ռուսաստանից։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Հայաստանում 3 կատարվել է կորոնավիրուսի 6664 թեստավորում, որից հաստատվել է հիվանդության 621 նոր դեպք։ Առողջացել է 522 մարդ, մահացել 12-ը։ Մինչև հիմա հաստատվել է 244602 դեպք, որից 228736-ն առողջացած, 4904-ը մահվան ելքով։ Բուժում է ստանում 9800 պացիենտ։ Երևանի քաղաքապետարանը շարունակում է տարհանել սահմանված վայրերից դուրս կայանված շրջիկ առևտրի կետերը։ Քաղաքապետարանը հայտնել է, որ բողոքները ստացել Կասկադում Թամանյանի արձանի մոտ կայանված ավտոբուսի վերաբերյալ։ Ավտոբուսն այսօր տարհանվել է։ Մեկ ամիս հիվանդանոցում ու արդեն տուն են գնում 13 տարվա դադարից հետո Արշալույսի Նիկողոսյանների ընտանիքում մանկան ճիչ է լսվում, այն էլ երեքի։ Հիվանդանոցի սպասասրահում հուզված հայրն է, շարքում 3 տղաները, քույրերին առոք փառոք տուն պիտի տանեն։ Հ
Հենց այսպես եղբայրների տակուկ ու ապահով գրկում հիվանդանոցից դուրս եկան, այդպես էլ տուն մտան։ Ավակ եղբայրները մայրիկին օգնում են, ինչով կարողանում են։ Փոքրիկները Նիկողոսյանների տունը լույսով ու ջերմությամբ են լցրել։ Հեռախոսով նկարները որ տեսել ենք, շատ մեծ էին երևում, հետո որ հիվանդանոցում տեսանք, փոքր, ինչպես ասես, վախենալով են գրկել։ Տանուները կասես։ Գայանե Ռիպսիմե Մարին։ Որ ասու բարգեւա դրան, այլ որոշեցին դնենք Մարին Ռիպսիմե Գայա։ 40-ամյա բազմազավակ հայրը տեսախցիկից այն կողմ անկեղծանում է, աղջիկ երեխա շատ է սիրում, միշտ երազել է, գոնե մեկն ունենալ։ Երազանքից իրականություն 13 տարի է տևել, մեծ տղան 16 տարեկան է, փոքրը 13։ Հիմա հսկա ձեռքերում կատարված երազանքի 3 ծիլ կա, կատակում է եռյակ ունենալու, իր բանաձևն ունի։ Գաղտնիքա։ Աղջիկներից երկուսը միաբջիջ երկվորյակներ են, 36-ամյա երիտասարդ ու արդեն բազմազավակ մայրը բացում է փակագծերը, դուստրերին հենց այդ սկզբունքով են անվանակոչել, երկուսին ի պատիվ է չմիացնի Սուրբ Գայանե Ռիպսիմե եկեղեցիների, երրորդին էլ աշտարակի Սուրբ Մարիաննեի։ Հերիքնազը հեշտությամբ է տարբերում աղջիկներին, իսկ ահա տան անդամներն իրենց բանաձևերն են մշակել, մեկի համար սևուկը, մյուսի համար խելոքը։ Տարբերում եք աղջիկներին։ Ոչ, չեմ տարբերում։ Ինչ ու եք տարբերում, հատկապես որ երկուսի երկորյակները։ Դե ասենք իրանց քաշայինով, մեծությունով, նմանությունով։ Ո՞նց ես տարբերում։ Հերիքնազը պատմում է, հղիությունը եղել է չպլանավորած, հատկապես երկար ընդմիջումից հետո։ Հղիության 8-րդ ամսում պարզել են, աղջիկ են ունենալու։ Երեք տղաների մոր համար աղջիկ ունենալու լուրը մեծ ուրախություն է եղել, հետո միայն երջանկությունը եռապատկվել է, երբ իմացել է եռյակի մասին։ Ձեր եւ ամուսնու գեների մեջ ո՞ն է եղել։ Չէ, ոչ զուգեր, ոչ էլ եռյակներ չի եղել։ Առաջինը մենք ենք։ Բնական ճանապարհով, հա։ Դժվար ու ձիկ 9 ամիսներ եմ անցկացրել, հիշում է Հերիքնազը, չնայած բարդություններին գործը հաջողությամբ գլուխ է բերել, տան անդամները մեծից փոքր ստանձնել են փոքրերին խնամելու պարտականությունը։ Տատիկի, իրաքուրիկի մի տեղում չի իրաց տունը, օգնում են, պահում ենք։ Օգնում ես, պահում ես։ Այո։ Գրկել, լողացնել, հա։ Հա։ Լողացնելուց էլ ես օգնում։ Լողացնելուց չէ, գրկելուց։ Ես պամպերսել է ուգնել պամպերսնել ես փոխել։ Ինչ ենք ոպնում, ավուշ էտ բարդեսնում ենք էլ ենք կնացել են դսիս գանգտում, կնից հանենք, պաչենք թվենք էտ։ Նիկողոսյանների բազմանդամ ընտանիքի տղամարդիկ Արցախյան պատերազմների մասնակիցներ են։ Երբ հետաքրքրվեցինք 10 հոգանոց ընտանիքի սոցիալական վիճակով, միայն երեխաների մայրն անկեղծացավ, ամուսինն ու սկեսրայրը հաշմանդամության երկրորդ կարգուն են, մի քանի հիվանդություններով, ապրում են նրանց թոշակով ու հողագործությամբ, բայց այս տարի բերք չեն ստացել, այգին ոռոգման ջրի պատճառով չորացել է։ Աիդա Կարապետյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Մայամիից Երևան, նահանգներից Ջեքը Հայաստան է եկել մշտական բնակության։ 25-ամյա ամերիկացին 3 տարի առաջ եկել էր ընկերներին տեսնելու։ Հիմա նպատակը մեկն է՝ դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Ժողովուրդը, որ շատ բարի են, շատ հույրաս է, մեր մոտ այնպես բան չկա, որ փողոցից ման գալիս ու մի անծանոթ է մոտենում քեզ եւ ասում է՝ «Արի մեր տուն, եկեք հյուրասիրվեք, եւ այլն չայ խմեք, կոֆի խմեք, եւ այլն»։ Մեն մոտ դա չկա։ Ջեքը սովորել է Ջորջիայի համալսարանում, մասնագիտությամբ տնտեսագետ է։ Նահանգներում լավ աշխատանք է ունեցել, հետևաբար այստեղ մշտական բնակություն հաստատելու գաղափարը շատերին է զարմացրել, բայց չի վախենում փոփոխություններից, Հայաստանում աշխատելու եւ ապրելու համար առաջին քայլերն արդեն արել է։ Մի հող եմ արել Գյումրիում, իսկ հիմա ես պետք է որոշեմ ինչ պիտի անեմ, ես չգիտեմ, եթե ուզում եմ տուն ցարկեմ կամ այդ հողը վաճարեմ։ Ինձ թվում է հնարավոր է, որ ես ինչ-որ գործ ճարեմ, որ online-ը, որ ես կարողանամ Ամերիկայի աշխատանքով ստեղ ապրել։ Ջեքին Հայաստան բերեց նաև հայտնի բլոգեր դառնալու ցանկությունը, հասցրել է Հայաստանի բոլոր մարզերում լինել, գիտի որ հատվածում ինչ զարմանահրաշքան կա։ Իսկ Արարատ լեռան տեսարանն ամենատպավորիչն է, որ արձանագրել է Ջեքի տեսախցիկը։ Որպես քրիստոնյա դա ինձ համար շատ յուրահատուկ բան է, որ կարամ լինեմ այնտեղ, որտեղ Աստված շնչում լինում են ժողովուրդը։ Շատ եմ նկարել Արարատ Երևանից, Արտաշատից, Արարատից, որտեղ կարող եմ միշտ նկարում եմ։ Հայերեն խոսում է բոլորի հետ, պատմում է, թե սովորելիս ինչ դժվարությունների է հանդիպել։ Հատկապես որ հայերը շատ ռուսերեն բարերեն օգտագործում, ես շատ էի ներվայնանում, որ ես բարարանի մեջ փնտրում էի այդ բարերին, ասենք վետրո, պրոստա, վաբշե, ես փնտրում էի այդ բարերին, ես չէի կարող գտնել, ես ճղայնանում էի, բայց
ժամանակով սովորել եմ։ Դժվար էր, բայց մոսոր յոլ եմ գնում էլի։ Չեք վստահ է, մի քիչ համբերություն, աշխատասիրություն ու Հայաստանի հետ կապած բոլոր նպատակները կատարվելու են։ Լիաննա Թորոսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Շախմատի կանանց Եվրոպայի չեմպիոն Էլինա Դանելյանը հայրենիք է վերադարձել թարմ ուժերով։ Հույս ունի իր աննախադեպ հաջողությունը վարակիչ կլինի երիտասարդ շախմատիստուհիների համար։ Էլինան անկախ Հայաստանի պատմության առաջին կին շախմատիստն է, որը բացի տղամարդկանց շախմատին բնորոշ գրոսմայստերի կոչումից ամբողջացրեց իր եվրոպական տիտղոսների հավաքածուն։ Դուք ավելի շատ սպիտակներով եք սիրում խաղալ, թե սևերով։ Սպիտակներով։ Փոքր գաղտնիկ եմ ասում, հակառակորդները կմանան, որտեղ առաջինը սպիտակներն են անում, քայլ, և դա ինչ-որ մի փոքր առավելություն է տալիս սպիտակներին։ Պատահական չէ սպիտակներին նախապատվություն տալը։ Ավարտական 11-րդ տուրում սպիտակներով 47-րդ քայլին հաղթելով էստոնացի շախմատիստուհի Մայ Նարվային Էլինան 9 միավորով նվաճեց Եվրոպայի չեմպիոնի տիտղոսը։ Շախմատիստուհու սիրելի ֆիգուրը բազմաֆունկցիոնալ ու անկանխատեսելի ձին է։ Էլինան խաղը նմանեցնում է մարտի դաշտին, բոլորը պետք է պաշտպանեն արքային ու թագուհուն։ Դու պաշտպանությունից ես խաղում, դա չի նշանակում, որ դու թույլ ես խաղում։ Դա քո ոչն է, ես նախընտրում եմ ագրեսիվ ոչ գրոել, դա կարծեմ վատ չի ստացվում իմ մոտ։ Էլինայի առաջին ուսուցիչը եղել է հայրը, աղջնակը շախմատի տախտակի առաջ նստել է 5 տարեկանում, 2 տարի անց արդեն հաճախում է շախմատի դպրոց։ Հիշում է, հայրը ստիպում էր լուրջ զբաղվել մտքի խաղով, երևի զգում էր, թե ինչ հաջողություններ են սպասվում։ Իմ աղջիկս շախմատի իրան հետաքրքրում է որպես դեռ, որպես խաղալիք, ինքը 5 տարեկան է, այնց մանկությունը իր մոտ այնց երևի ճիշտ ձևով է գնում, սիրում է դեռ խաղալիքների հետ խաղալ։ Իմ մոտ չի եղել դա, որտեվ դա եղել է շախմատը ու միայն շախմատն է եղել։ Եվրոպայի չեմպիոնը առաջիկայում կմասնակցի Իսպանիայում կայանալիք շախմատի կանանց թիմային աշխարհի առաջնությանը։ Բարդ մրցաշար է սպասվում, սակայն Էլինան հույս ունի ևս մեկ տիտղոս ավելացնել իր հավաքածուին։ Մարիամ Ավանեսյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Մահացել է գրաքննադատ արձակագիր թարգմանիչ Ալեքսանդր Թոփչյանը։ Նրա ներդրումը մեծ է հայ գրականության նորագույն շրջանի զարգացման թարգմանության ասպարեզում։ Կատարել է շուրջ 8 տասնյակ թարգմանություն։ Գլխավոր խմբագիր է եղել հայ ֆիլմում, թողնելով իր ձեռագիրը «Երկունք կյանքի լավագույն կեսը», «Մեր մանկության տանգոն», «Հին օրերի երգը» ֆիլմերում։ Թոփչյանի ստեղծագործություններից «Բանկ Օտոման վեպը» ստացել է համաշխարհային ճանաչում, թարգմանվել է մի քանի լեզուներով։ Վերջերս լույս է տեսել նաև «Որոգայթ վեպը» և «Ժորժ Ռոդենբախի մշուշների ճախրակ» ստեղծագործության ժողովածուն ֆրանսերենից թարգմանությամբ։ Թոփչյանը 81 տարեկան էր Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակի դափնեկիր, Մովսես Խորենացի մեդալակիր։